ապամոնտաժվում է քաղաքի նախկին մանկապարտեզի շենքը, որը գտնվում է Ճոճաշեն թաղամասի Բաղրամյան 6 հասցեում։ Շենքը, որը հնում ծառայում էր որպես մանկապարտեզ, այժմ լրիվությամբ շարքից դուրս է եկել ու վերանորոգման ենթակա չէ։ Այդ իսկ պատճառով այն կքանդվի լրիվությամբ, իսկ տեղում կկառուցվի նոր շենք, որը կծառայի որպես մանկապարտեզ։ Ինչպես երևի տեղյակեք, քաղաքնացին դարում հին մանկապարտեզի տարածքում հին մանկապարտեզի տեղը պետք է կառուցվի նոր մանկապարտեզ։ Մունիցիպալ զարգացման ֆոնդի կողմից կառուցվելիք մանկապարտեզը տվյալ տարածքում պետք է իրականանա այս տարի։ Դա իրականացնելու համար պետք էր, որ ապամոնտաժվեր մեր հին մանկապարտեզի շենքը, որը գտնվում է, այսպես ասած, քաղաքնացին դարի Ճոճաշենի թաղամասի Բաղրամյան 6 հասցեում։ Դրա համար անցյալ տարի կազմվել է համապատասխան փաստաթերթեր, ապամոնտաժման պրոյեկտներ, նախագիծ, նախահաշվարկներ և հայտարարվել են մրցույթ ապամոնտաժվելու համար։ Մի քանի անգամ ապամոնտաժման մրցույթ հայտարարելուց հետո կայացավ, մի քանի օր առաջ կայացավ այդ մրցույթը և հաղթող են ճանաչվել Իրինա Մեշեցյանն է հաղթել, այսինքն Սացխակյուղի բնակիչն քիչների կողմից է հաղթվել այդ մրցույթը, և դրա համար պետք է ապամոնտաժվի։ Ապամոնտաժման արժեքը կազմել է 45,250 լարի գումար, այս նախնական արժեքը մեր կողմից դրված է եղել 7,800 լարի գումարով, եղել են 3 մրցակից, 3 դիմորդներ, 3-ի մեջ եղել այդ մրցույթը և հասել այդ 7,800 լարին, հասել է մինչև 45,300 լարի։ Եվ այսօր, ինչպես արդեն տեղյակ ապամոնտաժվում է, կա համապատասխան պայմանագիր, որպեսզի ապամոնտաժեն, հարթեցնեն, պետք է լրիվ այդ հին շինանույթը պետք է իրանցնեն, այսինքն իրանք պետք է ապամոնտաժեն, իրանք մաքրեն տարածքը և հարթեցված տարածքը պետք է վերադարձնեն մունիցիպալիտետի մերիային, որպեսզի հետագայում կայանա տվյալ նոր մանկապարտեզի կառուցումը։